Առաջին Հանրապետության օրվա արդիվ Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանը ուղերձ է հղել, որում ասված է. Սևան համայնքի հարգարժան բնակիչներ, սիրելի հայրենակիցներ, շնորհավորում եմ բոլորիս Հանրապետության տոնի արդիվ. Այսօր Հայաստանի առաջին Հանրապետության ծննդյան և Սարդարապատի հերոսամարտի օրն է. 106 տարի անցել առաջին Հանրապետության ստեղծման օրը մեզ համար եղել և մնում է ոչ միայն խորհրդանշական, այլ նաև պատմական և կարևորագույն օր, որն իր տեղն է ամրագրել մեր երկրի տոնացույցում. Դարեր շարունակ պետություն ու պետականություն չունեցող ժողովուրդը թոթափեց իր ուսերին դրված մեծ բեռը և 1918 թվականին ոչ միայն ինքնակազմակերպվեց, այլ նաև ստեղծեց պետություն։ Առաջին Հանրապետությունը ստեղծվեց մեր ժողովրդի համար ծանր ու բախտորոշ ժամանակահատվածում, ու մայիսի 28-ն էլ դարձավ ճամփաբաժան, փոխելով մեր պատմության ուղին, հային վերադարձնելով իր ինքնությունը, ձևակերպելով մեր նպատակներն ու ապագան։ Մայիսի 28-ը միավորեց մեր երազանքներն ու նպատակները, մեր հավատն ու հայրենիք պետություն ունենալու ձգտումը։ Չնայած 2.5 տարվա կենսագրությանը, առաջին Հանրապետությունը կատարեց իր պատմական առաքելությունը, որն անգնահատելի է։ Հայ ժողովուրդն իր իշխանությունը հաստատեց իր հայրենիքում, որով հիմք դրվեց Հայաստանի քաղաքացու գիտակցության ձևավորմանը։ Այս բարդ ու դժվարին ժամանակահատվածում, երբ աշխարհաքաղաքական, բարոյահոգեբանական, ֆիզիկական, անվտանգության լուրջ մարտահրավերներ ենք հաղթահարում ամեն օր, երբ մեր երկիրը գտնվում է աշխարհաքաղաքական խաչմերուկներում, ես ցանկանում եմ, որ մենք միավորվենք մեկ նպատակի շուրջ. Ազգային համախմբման գաղափարախոսությունն ու հայրենիքի պաշտպանությունը, նրա անվտանգությունն ու կայուն զարգացումը դարձնելով գերակա։ Յուրաքանչյուրիշ ջանադիր աշխատանքի ու նվիրումի շնորհիվ մենք կարող ենք ունենալ կայացած ու անվտանգ պետություն։ Իմ համայնքի ղեկավարի աշխատակազմի, բնակավայրերի վարչական ղեկավարների և համայնքի ավականու անունից ևս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիս հայ ժողովրդի համար պատմական ու նվիրական օրվա մայիսի 28-ի արդիվ։ Մաղթում եմ ոգու կորով, մեծագույն կամք, միասնականություն, հավատ ապագայի նկատմամբ։ Արժանի լինենք մեր բոլոր ժամանակների հերոսների թողած պատգամներին, ստեղծելով ուժեղ, զարգացած պետություն, համախմբվելով մեր նվիրական նպատակների ու գաղափարների շուրջ։ Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյան։